Տավուշ հեռուստաընկերությամբ շուրջ 3 ամիսը եթեր է հեռարձակվում հայ եկեղեցասիրած եղբայրակցության պատրաստած հայտնություն խորագրով հաղորդաշարը։ Հաղորդաշար, որ նիրքարոզով ամենևին էլ չի հակասում հայ առաքելական Սուրբ եկեղեցու դավանանքին ու գործնեությանը։ Մենք դեմ լինելով Հայաստանում տարածված ցանկացած աղանդավորական շարժման պատրաստական համագործակցել ու այժմ էլ համագործակցում ենք հայ առաքելական Սուրբ եկեղեցու, ինչպես նաև այն կառույցների հետ, որոնք հանդիսանում են հայ առաքելական եկեղեցու կից կառույց և իրենց գործնեությամբ նպաստում են քրիստոնեության ու հավատքի տարածմանը։ Դեկտեմբերի առաջին տասնորյակին Տավուշ հեռուստաընկերության տնօրենին է զանգահարում Woman Sona և ներկայանում որպես ժողովուրդ օրաթերթի լրագրող և ցանկանում ինֆորմացիա ստանալ եթեր հեռարձակվող հայտնություն հաղորդաշարի մասին, հավելելով, որ տվյալ հաղորդաշարը աղանդավորական շեղում ունի։ Հեռուստաընկերության տնօրենը հայտնել է, որ ինքը պատրաստական է տրամադրել տեղեկատվություն, սակայն դա կարվի այն դեպքում, եթե լրագրողն ինքն անձամբ ներկայանա և ցույց տալ լրագրողի վկայականը։ Այս ամենից հետո ժողովուրդ օրաթերթը դեկտեմբերի 9-ին իրենց պաշտորական կայքում և թերթում հոդված են տեղադրում ընդդեմ Տավուշ հեռուստաընկերությամբ եթեր հեռարձակվող հայտնություն հաղորդաշարի։ Հոդվածագիրը նշում է, որ հեռուստաընկերության տնօրենը ինֆորմացիա չտրամադրելու նպատակով մեջբերում եմ, ցրելու վատ ձև չի գտել, սակայն ուզում ենք տեղեկացնել, որ հեռուստաընկերության տնօրենը պարտավոր չէ հեռախոսով ինֆորմացիա տրամադրել նրանց, ում ինքնությունը հաստատված չէ։ Ժողովուրդ օրաթերթի լրագրողը թեմայի շուրջ զրուցել է նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավար Տեր Վահրամ Քահանա Մելիքյանի հետ։ Զրույցի ընթացքում Տեր Վահրամ Քահանա Մելիքյանը խոստացել է արձագանքել ահազանգին, սակայն լրագրող Սոնա Գրիգորյանը, չսպասելով Մայրաթոր Սուրբ Էջմիածնի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավարի արձագանքին, Ամալյանը աղանդավորների պաշտպան հարցական վերնագրով հոդված է տպագրում, որը դուրս է լրագրողական էթիկայի կանոններից, չհրապարակել չճշտված տեղեկություն։ Մենք համոզված լինելով, որ հայ եկեղեցասիրած եղբայրակցությունը հայ առաքելական եկեղեցուն կից կառույց է, այնուամենայնիվ քնտրի շուրջ հեռախոսազրույց ունեցանք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավար Տեր Վահրամ Քահանա Մելիքյանի հետ։ Ես այսօր էլ ժողովուրդ օրաթերթին արդեն ասել եմ, որ մենք խնդիր չենք տեսնում, հետաքրվել ենք և որևէ խնդիր չենք տեսնում, ոչ մի խնդիր չենք տեսնում այդ մարդիկ, ովքեր ձեզ տալիս են, որտեղ եղբայրակցությունը եկեղեցու ծոցում է գործում, բայց կարող է իրենց էլ են ապակով նորոշել, ինչ-որ բան նյութեր են տրամադրում, առանց վերջնական ճշտելու իրավունք չունեն։ Վերջում դիմում ենք ժողովուրդ օրաթերթին, հրապարակել միայն ճշտված տեղեկատվություն և միաժամանակ պաշտոնապես պահանջում ենք հերքում հոդվածում տեղ գտած չճշտված տեղեկության վերաբերյալ։